Dailux firmայի ինվերտորային շարժիչ ովոտորակիչներն արդեն Հայաստանում։ Venus Electronic։ Համանդրական դատարանում հնչեն այս հարցերի պատասխանները, օրինակ Նիկոլ Փաշինյանը իրավունք ուներ շարունակել երկրի կառավարություն ղեկավարել եւ միաժամանակ գործադրել նման ծավալի վարչական ռեսուրսներ, լծակներ եւ ըստ էության իրականացնել պետական ընտրակաշարք։ Այս բոլոր հարցերին պետք է պատասխաններ հնչեն, որովհետեւ սա նաեւ ապագայի համար չափազանց կարեւոր է առաջիկա զարգացումների տեսակետից։ Հուսանք որ լավ, հուսանք որ ըստ էության համադրական դատարանը կկայացնի իրավունքի վրա հենված որոշում, այլ ոչ թե քաղաքական կոնյուկտուրայից ելնելով կձգտի հերթական արժիծառայությունը մատուցել մեր պետականության։ Պարոն Մինասյան, բացային հանգամանքը, որ այսօր պետք է ՍԴ-ում ապացուցվի ընտրակաշարքների եւ ընտրախախտումների հանգամանքը, նաեւ պետք է ապացուցի, որ դրանք էական ազդեցություն են ունեցել ընտրությունների ընթացքի վրա, ինչպես է դա ապացուցում։ Ամբողջ հարցը նաեւ որ պատասխանատվությունը ապացուցման բեռը գրելու է պատասխանող կողմ։ Խնդիրը նաեւ որ մենք, այո, պատշաճ հիմնավորումներով ներկայացրել ենք, որ այս խախտումները A ունեցել են զանգվածային բնույթ, B կազմակերպված են եղել, և Գ, որ ամենակարևոր հարցերից մեկն է, ինքը այնքան այլանդակել ընտրության արդյունքները, որ որևէ իրական պատկեր այսօր անհնար է ունենալ հասարակության մոտ առկա տրամադրությունների։ Առնվազն գոնե այն մասով, թե ի վերջո քանի ուժ կարող էին հաղթահարել, օրինակ սահմանը, նվազագույն սահմանը, եւ այսպես շարունակ։ Հաստատելի մասով արդեն մտնեմ։ Որտեղ քիչ չկա, պարոն Մինասյան, որովհետեւ ըստ էության հաստատները ինչ կարող են ոչ, ամուր, ոչ, ոչ, որովհետեւ նորից եմ կրկնում, առաջին անգամ 2018 թվականի օրենքի շրջանակներում է քննվելու հարցը, ապացուցման բեռն ու պարտականություն դրված է պատասխանող կողմի վրա, այսինքն իրենք պետք է ապացուցեն, որ ընտրությունները ապահովել են համանդրության 7-րդ հոդվածով նախատեսված ընտրության բոլոր սկզբունքներին համապատասխան։ Այնպես որ հուսանք համանդրական արտարադատությունը կլինի հայ ժողովրդի, հայ ազգի եւ մեր պետականության կողմից։